Մայրենի առաջին դասարան դաս 6 հեքիաթների աշխարհ աղվեսն ու գայլը աղվեսը մի գրոտած թուղթ գտավ տարավ գայլին ու ասաց շատ չարչարվեցի մինչև իշխանն այս թուղթը տվեց որ գյուղը կուզես մտիր այս թուղթը ցույց տուր քեզ մի ոչխար կտան աղվեսն այսպես խափեց գայլին նրանք միասին հասան մի գյուղի աղվեսը թուղթը տվեց գայլին ինքը նստեց բլրի վրա Գայլը թուղթը ձեռքին մտավ գյուղ, իսկ գյուղում շներն ու մարդիկ վրա հասան, գզեցին ու ծեծեցին նրան։ Մի կերպ գլուխն ազատելով գայլը փախավ, հասավ աղվեսին։ Աղվեսը հարցրեց. «Ինչու թուղթը ցույց չտվեցիր»։ Գայլը պատասխանեց. «Ցույց տվեցի, բայց գյուղի շները կարդալ չգիտեին»։ Հարցեր. Աղվեսն ինչպես խափեց գայլին։ Ինչու աղվեսը գայլի հետ չմտավ գյուղ։ Գայլը հասկացավ, որ աղվեսն իրեն խափել է։ Ինչ ես կարծում, թղթի վրա ինչ էր գրված։ Առաջադրանք 1. Մի նամակ գրիր գայլին։ Պատմիր, որ աղվեսն ուզում է խափել իրեն։ Նամակը կարող ենք սկսել այսպես. Հարգելի գայլ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ աղվեսը ձեզ խափում է։ Շարունակությունը կմտածեք ինքնուրույն։ Վարժություն 2. Շարունակիր։ Ինքնաթիռը հրընդում է։ Հեռախոսը զնգում է։ Գայլը ոռնում է, ծիտիկը ծլվլում է, ագրավը կրավում է, հավը կչկչում է, գորտը կրկրում է։ Վարժություն 3. Որն է սխալը։ Այս առակի մեջ գայլը խորամանկ էր, իսկ աղվեսը միամիտ։ Սխալը, հակառակը պետք է լինի։ Այս առակի մեջ աղվեսը խորամանկ էր, գայլը միամիտ։ Առաջադրանք 4. Այս բարերով և տարերով հորինիր մի խաղ, նկարագրիր խաղը անվանիր և լուծիր։ Բարձր, չոր, բարդ, անալի, աղալ, թուղթ։ Ունենք նաև տրված տարեր։ Կարելի է բարերի մեջ փոխարինել որևէ տար կամ բարին ավելացնել նոր տար։ Եկեք փորձենք։ Օրինակ, բարձ բարին ավելացնենք ր տարը, կստանանք բարձր, չոր բարին ս տարը, կստանանք 4. Բարդ բարին կարող ենք ավելացնել ի տարը, կստանանք բարդին։ Անալի բարին բ տարը, սակայն այս դեպքում սկզբից, կստանանք բանալին։ Աղալ բարին խ տարը, կստանանք խաղալ։ Ութ բարին թ տարը, կստանանք թութ։ Վարժություն 5. Հետևյալ բարերով կազմիր 3 բառակապակցություն. Համեղ, ամպ, զինվոր, բարձր, հաց, քաջ։ Կկազմենք համեղ հաց, քաջ զինվոր, բարձր ամպ։ Ուղագրական բառը թուղթն է։ Թե ինչու կատուն ճաշից հետո է լվացվում։ Մի ճնճղուկ արտում հատիկներ էր կտցում։ Արտում թաքնված կատուն ճարպկորեն ցատկում ու բռնում է նրան։ Ճնճղուկն ասում է կատվին. «Պարոն կատու, չէ՞ որ դուք դաստիարակված եք։ Ո՞վ է տեսել, որ այդպիսի մի պարոն ճաշի նստի առանց լվացվելու»։ Կատուն ամաչում է, ճնճղուկին դնում է գետնի ու թաթերով լվացվում է, իսկ ճնճղուկը թռչում փախչում է։ Կատուն զայրանում է ու որոշում, որ դրանից հետո կլվացվի միայն ճաշելուց հետո։ Հարցեր. Ճնճղուկը ինչպես խափեց կատվին։ Կատուն ինչու որոշեց լվացվել ուտելուց հետո։ Դու օրվա մեջ երբ ես լվանում ձեռքերդ, պատմիր։ Առաջադրանք 1. Շուտ ասելուկ. Որ չդառնա չրի ծառ, ջրիր ծառը այ պայծառ։ Առաջադրանք 2. Հանելուկ. Կենթանի է նամակրասեր, շատ է սիրում մածուն ու սեր։ Լվացվում է շատ խնամքով, սակայն միայն ճաշից հետո։ Խոսքը կատվի մասին է։ Ունենք դարձվածք. աչքը վրան մնալ։ Ասում ենք այն ժամանակ, երբ մի բան շատ ենք հավանում, մի բանի կարոտ ենք մնում կամ կորցնում ենք դա։ Մուկն ընկերանում է մկան հետ։ Մուկն ուզում էր ուժեղ ընկեր ունենալ, բայց չգիտեր, թե ով է ուժեղը։ Դիմում է արևին, արևն ասում է, ամպն է ուժեղ, ամպն ինձ ծածկում է։ Ամպին է դիմում, ամպն ասում է, քամին է ուժեղ, քամին ինձ քշում է։ Քամուն է դիմում, քամին ասում է, քարն է ուժեղ, քամին քարին բան չի անի։ Քարին է դիմում, քարն ասում է, մարդն է ուժեղ, մարդն ինձ ճեղքում է։ Մարդուն է դիմում, մարդն ասում է, ցորենն է ուժեղ, առանց ցորենի ես կմեռնեմ։ Ցորենին է դիմում, ցորենն ասում է, մուկն է ուժեղ, մուկն ինձ ուտում է։
որ այդպես է, ուրեմն ուժեղը մուկն է, ես էլ մկան հետ կընկերանամ, ինքն իրեն ասում է մուկը. Հարցեր. Մուկն ինչպես գտավ ամենաուժեղին, քո կարծիքով, ով է ամենաուժեղը, հիմնավորիր. Առաջադրանք 1. Գտեք հակառակորդներին. Մուկը եւ կատուն, ջուրը եւ կրակը, բանալին եւ կողպեքը, տանկը եւ տրակտորը. Առաջադրանք 2. Հանելուկ. Հողը ծուրտիկ խողովակ, նրա միջով շատ արագ սլանում է մի գնդակ։ Խոսքը մկնիկի մասին է։ Վարժություն 3. Ինչ են անում մկները։ Գրիր պատասխանը տետրում։ Զրուցում են, ընկերանում են։ Առած. Մուկը ինքը պստիկ է, երազները մեծ-մեծ են։ Թե ինչու է նապաստակի շրթունքը ճակած։ Նապաստակների ժողովին մի նապաստակ ասում է. Մենք ամենավախկոտն ենք։ Մյուսն ավելացնում է. Մեզ բոլորը նեղացնում են։ Երրորդն ասում է. Ավելի լավ է գնանք թափվենք գետը, խեղդվենք։ Որոշում են այդպես էլ անել։ Ամբողջ խմբով մոտենում են գետին։ Գետի ափին արածում էին ոչխարները։ Տեսնելով այդքան շատ նապաստակ, նրանք վախից փախչում են։ Նապաստակները տեսնում են, որ իրենցից էլ վախեցողներ կան։ Ուրախանում են, այնքան են ծիծաղում, որ շրթունքները ճաքում են, ու այդպես էլ մնում մինչ օրս։ Հարցեր. Ինչու են նապաստակները որոշում գետը թափվել, խեղդվել։ Ինչու նրանք դա չեն անում։ Քո կարծիքով, ո՞ր կենդանին է ամենավախկոտը, իսկ ամենաանվախը։ Առաջադրանք 1. Շուտ ասելու։ Արի Սուսան Շարիր Սարի Շուշան։ Առաջադրանք 2. Պատկերացրու, որ հանդիպել ես մի մարդու, որը չգիտի, թե ինչ է նապաստակը։ Այնպես նկարագրիր ու բացատրիր, որ հասկանա։ Սա ինքնուրույն կանեք։ Ամբողջ և երրորդ բառերը ուղագրական բառեր են։ Առաջադրանք 3. Ինչն է, որ բրդոտ է, ունի 4 ոտք, կաթ է տալիս, խոտ է ուտում։ Ոչխարը։ Դարձված. Սիրտը փորն ընկնել։ Ասվում է այն ժամանակ, երբ սաստիկ վախենում են։ Վագրն ու աղվեսը։ Քաղցած վագրը կերակուր էր փնտրում։ Բախտի բերմամբ մի աղվես բռնեց։ Դու ինձ չես կարող ուտել, ասաց աղվեսը։ Ինչու՞, զարմացավ վագրը։ Միթե չգիտես, հարցրեց աղվեսը։ Ոչ։ Որ այդպես է, արի գնանք եւ դու կտեսնես, թե ինչպես են բոլոր գազանները սարսափած փախչում ինձանից, ասաց աղվեսը։ Եվ նրանք միասին գնացին։ Իսկապես, որ բոլոր գազանները փախչում էին։ Վագրը չհասկացավ, որ գազանները իրենից էին վախենում։ Նա կարծում էր, թե բոլորն աղվեսից են փախչում, ու բաց թողեց աղվեսին։ Հարցեր. Կենթանիներից ո՞րն էր խորամանկ։ Աղվեսն ինչպես խաբեց վագրին։ Կցանկանայիր աղվեսի պես ընկեր ունենալ, թե վագրին։ Մեկական բառով բնութագրիր աղվեսին, վագրին։ Առաջադրանք 1. Թվիր մի քանի վայրի կենթանի, օրինակ. Գայլ, աղվես, վագր, առյուծ։ Առաջադրանք 2. Տետրում գրիր, թե ինչ են անում Հայկը, Սոնան ու Գևորգը։ Հայկը երգում է, Սոնան պարում է, Գևորգը նկարում է։ Առաջադրանք 3. Կարդա առածը։ Շատ գիտես, քիչ խոսիր։ Առաջադրանք 4. Հանելուկ։ Մորթի ունի շերտավոր, մեծ կատու է ահավոր, միայնակ է որ սանում, երկինք գետին սասանում։ Վագրի մասին է։ Խելացի ծիտը։ Մի ծիտիկ ծառի ճյուղին նստած ծլվլում էր։ Բարի լույս, նրան ասում է կատուն։ Բարի լույս, պատասխանում է ծիտիկը։ Բարի լուր ունեմ քեզ հայտնելու, ասում է կատուն։ Այսօրվանից բոլոր կենդանիները բարեկամներ են, իջիր զրուցենք։ Շատ լավ է, ասում է ծիտիկը։ Ահա ծառի վրայից ես տեսնում եմ, որ այստեղ են շտապում մեր մյուս բարեկամները, շները։ Շները վախենում է կատուն և ուզում է փախչել։ Ինչու ես վախենում, չէ՞ որ շներն էլ գիտեն, որ բոլոր կենդանիները բարեկամներ են, կատվին ծաղրում է խելացի ծիտիկը։ Հարցեր. Ինչ էր ասում կատուն ծիտիկին։ Ծիտիկն ինչպես ստուգեց կատվի առածը։ Ծիտիկն ինչպես ստուգեց կատվի ասածը։ Կատուն ինչու էր ուզում խաբել ծիտիկին։ Դարձված. Պոչով սուտ ասել։ Ասվում է այն ժամանակ, երբ մեկը խիստ անհավանական ստեր է ասում, անիրական դեպքեր հորինում։ Առաջադրանք 1. Շուտ ասելու։ Առանց թամբի ու սանձի, այցի գնաց այցին ձին։ Առաջադրանք 2.
Կազմիր նախադասություններ օգտագործելով կատու, ծիտ, շուն, կենթանի բառերը։ Մեր բակում շատ կատուներ կան։ Ծառին թառած մի ծիտ երգում էր ողջ օրը։ Շունը ընտանի կենթանի է։ Առաջադրանք 3։ Հիշում ես, նախադասությունը սկսում ենք մեծատառով, վերջում դնում ենք վերջակետ։ Առած, ստի ոտքերը կարճ են։ Քաչ Նազար։ Ես ինչքան ուժեղ եմ, անհաղթ հերոս Քաչ Նազար, մեկ զարկում է, ջարդում 1000։ Վայ, վայ, վախից գոռում է Նազարը, յա, յա, գոռում է Էշը։ Վայ, ավազակներ են, վախենում են մարդիկ։ Բոլորը սկսում են վախենալ Նազարից, խմում են նրա կենացը։ Նազարը ծառի վրայից վախից ուշաթափված ընկնում է վագրի վրա։ Բոլորը ուրախանում են, որ Նազարը վագրին ձի է սարքել։ Նազարը բռնում է ծառից, որ չընկնի։ Ծառը փտած է լինում, բոլորը սարսափում են նրանից։ Նազարը դառնում է թագավոր։ Զվարճալիք, սուտ ասելուկ։ Ես ունեմ մի հայելի, արմանք զարմանք նայելի։ Գլխի վայր է ամեն բան, պիտի կանգնեմ գլխի վրա, որ ամեն բան իր տեղը գա։ Հաշվելուկ, 1, 2, 3, լուսերեսին ներս բերեք, 4, 5, 6, լուսերեսը հայտնվեց, 7, 8, ձեռքին ունի մի սև թուղթ, սևացել են քիթ մռութ, 9, 10, բերեք թասը, քիթ մռութը լվանանք, լույս երեսով հիանանք։ Առաջադրանք 1, մտածելուկ, շարունակիր տարաշարը, Ա, Գ, Ե, Է։ Ինչպես տեսնում ենք, այբուբենի տառերն են հերթականությամբ, սակայն մի տառը գրել են, մյուսը բաց թողել։ Նույնպես պետք է վարվենք մենք։ Էից հետո կշարունակենք, Թ, Ի, Խ, Հ, և այդպես շարունակ, մեկը բաց ենք թողնում, մեկը ասում ենք։ Վարժություն 2. Գլուխ կոտրուկ, որ բառի առաջին տառերն են գրված, շարունակիր։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13 և այդպես շարունակ։ Խնդուկ, լիլիթ, ռետինը մի դիր բերանդ, լեզուտ կջնջի։ Առաջադրանք 3, հանելուկ, ինձ առանձին չեն ուտում և առանց ինձ չեն ուտում, աղի մասին է խոսքը։ Շուտ ասելուկ, մի փուչիկ փչիր, թրչում է թող թրչի, չի թրչում թող չթրչի։ Առաջադրանք 5, նկարելուկ, գտիր ինչ նախադասություն է գրված այստեղ։ Դանակը մկրատից ավելի սուր է։ Ուլիկը, խոր անտառում մի այծ է լինում, ունենում է մի գեղեցիկ ուլիկ։ Ուլիկին ամեն օր թողնում է տանը, ինքը գնում է արոտ անելու։ Արածում է ու իրիկունը կուրց քլիկը տուն է գալիս։ Տուն է գալիս, դուրը զարկում ու մկկում կանչում։ Սևու կուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթ եմ բերել քեզ համար։ Դռնակը բաց, ներս գամ ես, Անուշ, Անուշ, կաթ տամ քեզ, սևու կուլիկ, սիրուն բալիկ։ Ուլիկն իսկույն վեր է թռչում, դուրը բացում։ Մայրը կաթ է տալիս նրան ու կրկին գնում արոտի։ Այս բոլորը թաքուն տեսնում է գայլը, մի իրիկուն այծից առաջ գալիս է, դուրը թակում ու իր հաս ձայնով կանչում։ Սևու կուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթ եմ բերել քեզ համար։ Դռնակը բաց, ներս գամ ես, Անուշ, Անուշ, կաթ տամ քեզ, սևու կուլիկ, սիրուն բալիկ։ Հարցեր. Ուլիկն ինչից է իմանում, որ դուրը թակողն իր մայրիկն է։ Գայլն ինչ խորամանկության է դիմում ուլիկին խաբելու համար։ Առաջադրանք 1. Ինչ է անում խոզուկը, ինչ է անում այծը, պատասխանները գրիր տետրում։ Խոզուկը թրվռում է, այծը արածում է։ Մկկալ, սևուկ բառերը ուղագրական բառեր են։ Առաջադրանք 2. Հետաքրքրաշարժ բաղաձայններ։ Ստանդնում ենք հետևյալ բառերը։ Գող, կող, քող։ Գերել է, կերել է, քերել է։ Առաջադրանք 3. Տար հանելուկ, ուխտի սկզբում է ու կատվի վերջում, ուլիկը ունի, իսկ այծը չունի։ Խոսքը ու տարի մասին է։ Ուլիկը լսում է, լսում ու պատասխանում. Ո՞վ ես դու, քեզ չեմ ճանաչում, իմ մայրն էդպես չի կանչում, նա քաղցր ու բարակ ձայն ունի։ Քո ձայնը կոշտ է ու կոպիտ, դուրը բաց չեմ անի,
Գնա, չեմ ուզում քեզ։ Ու գայլը հեռանում է։ Գալիս է մայրը դուռը ծեծում։ Սևու կուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել Սարեսար, կաթ եմ բերել քեզ համար։ Դռնակը բաց, ներս գամ ես, Անուշ-Անուշ կաթ տամ քեզ։ Սևու կուլիկ, սիրուն բալիկ։ Ուլիկը դուռը բացում է, կաթը ուտում ու մորը պատմում։ Գիտես մայրիկ, ինչ եղավ մի քիչ առաջ։ Մեկը եկավ, դուռը ծեծում էր ու կանչում. Սևու կուլիկ, սիրուն բալիկ։ Ասում էր դուռը բաց արա, այնպես հաստ ձայն ուներ, այնպես վախեցա, դուռը բաց չարի, ասի չեմ ուզում, գնա։ Պա, Սևուկ ջան, ինչ լավ է եղել, որ չես բացել, ասաց վախեցած մայրը։ Դա գայլն է եղել, եկել է, որ քեզ ուտի, մյուս անգամ էլ որ գա, բաց չանես, ասա գնա, թե չէ իմ մայրը քեզ կսպանի իր սուր պոզերով։ Հարցեր. Գայլի մասին ուլիկն ի՞նչ պատմեց մորը։ Ինչ խորուրդ տվեց մայրիկը։ Առաջադրանք 1. Ինչ է անում գայլը, ինչ է անում ուլիկը, պատասխանները գրիր տետրում։ Գայլը ոռնում է, ուլիկը մկկում է։ Առաջադրանք 2. Բառերը դասավորիր այնպես, որ ստացվի նախադասություն։ Գայլն ուզում էր ուտել ուլիկին։ Առաջադրանք 3. Գտիր ավելորդը։ Ոչխար այց խոզ գայլ։ Ավելորդը գայլն է, քանի որ մյուս 3 կենթանիները ընտանի կենթանիներ են, իսկ գայլը վայրի կենթանի է։ Առաջադրանք 4. Հետաքրքրաշարժ բաղաձայններ։ Դուր, տուր, թուր։ Դաղ, տաղ, թաղ, դող, տող, թող։ Դաղ նշանակում է կսկից, մրմուռ, տաղ, երկ, բանաստեղծություն։ Ով աշխատի, նա կուտի։ Մի խրճիթում ապրում էին Մուկիկը, Ծիտիկը և Հավիկը։ Մի օր քուջուջ անելիս Հավիկը մի հատիկ գտավ ու կանչեց. «Հատիկ եմ գտել, հատիկ եմ գտել, ով կտանի աղալու»։ «Ես չէ», ասաց Մուկիկը։ «Ես էլ չէ», ասաց Ծիտիկը։ «Ինչ աներ Հավիկը»։ «Հատիկը ջրաղաց տարավ աղաց»։ «Ալյուրնով տուն կտանի»՝ հարցրեց Հավիկը։ «Ես չէ», ասաց Ծիտիկը։ «Ես էլ չէ», ասաց Մուկիկը։ Հավիկն ալյուրը շալակեց, տուն տարավ։ «Ով խմոր կանի»՝ հարցրեց Հավիկը։ «Ես չէ»՝ ասաց Մուկիկը։ «Ես էլ չէ»՝ ասաց Ծիտիկը։ Հարցեր. Կարող ես նկարագրել, թե Հավն ինչպես է քուջուջ անում։ Հավիկը ցորենից ինչպես ալյուր ստացավ։ Առաջադրանք 1. Փոխակերպում. Տես, թե ինչպես բարի մեջ միմիտար փոխելով շունից ստանում ենք կով։ Շուն, հուն, հոն, հով, կով։ Այժմ դու Հավից ստացար մուկ։ Հավ, հով, հոր, հուր, մուր, մուկ։ Քուջուջը և ալյուրը ուղագրական բառերն են։ Առաջադրանք 2. Ցորենից հաց։ Ցորեն և ջրաղաց, ալյուր։ Ալյուր և ջուր, խմոր։ Խմոր և թոնիր, հաց։ Առաջադրանք 3. Շարունակիր. 1 հատ, շատ։ Մուկ, մկներ, կատու, կատուներ, հատիկ, հատիկներ, ջրաղաց, ջրաղացներ։ Առաջադրանք 4. Բար քամուցի, աշխատասեր բարի տարերով կազմիր նոր բարեր։ Օրինակ, սեր, տար, շատ։ Փորձեք ինքնուրույն կազմել այլ բարեր։ Հավիկը խմոր հունցեց, թոնիրն ով կվարի, հարցրեց Հավիկը։ «Ես չէ», ասաց Մուկիկը։ «Ես էլ չէ», ասաց Ծիտիկը։ Հավիկը թոնիրը վառեց։ «Հացն ով կթխի», հարցրեց Հավիկը։ «Ես չէ», ասաց Մուկիկը։ «Ես էլ չէ», ասաց Ծիտիկը։ Հավիկը հացը թխեց, դրեց սեղանին։ «Հացն ով կուտի»՝ հարցրեց Հավիկը։ «Ես», գոչեց Ծիտիկը և մոտեցավ սեղանին։ «Ես», գոչեց Մուկիկը և մոտեցավ սեղանին։ Հավիկը նրանց սեղանից հեռացրեց ու մենակ կերավ հացը։ Հարցեր. Ընտրիր, ով է աշխատասերը։ Մուկիկը, Ծիտիկը, Հավիկը։ Ինչու Հավիկը սեղանից հեռացրեց Մուկիկին ու Ծիտիկին։ Ճիշտ վարվեց Հավիկը։ Առաջադրանք 1. Սխալ է, թե ճիշտ։ Հեքիաթի Մուկիկը ընկերասեր է։ Սխալ է։ Հեքիաթի Ծիտիկը ծույլ է։ Ճիշտ է։ Հեքիաթի Հավիկը աշխատասեր է։ Ճիշտ է։ Առաջադրանք 2. Աջ սյունակի բառերը դիր ճիշտ տեղերում և ստացիր նախադասություններ։ Ցորենը աղում են, թոնիրը վառում են, հացը թխում են։ Առաջադրանք 3.
Որ բառը կդնես նախադասության մեջ։ Հավիկը հացը թխեց թոնրի մեջ։ Առաջադրանք 4. Տետրում գրիր, թե ինչ ես տեսնում նկարում։ Նկարում կինը հաց է թխում։ Առած. Ով աշխատի, նա կուտի։ Խնդուկ. Թամարիկը խոսում է տիկնիկի հետ։ Տիկնիկ ջան, արի ճաշդ կեր։ Ճաշդ դու կեր, իսկ ես գնամ քու ջուջանեմ գլուխս պահեմ։ Տիկնիկ ջան, խելոք մնա։ Դու խելոք մնա, իսկ ես գնամ քու ջուջանեմ գլուխս պահեմ։